Բարև սիրելի ֆուտբոլասերներ, դուք գտնվում եք Արմբոլ ալիքում և դուք դիտում եք մեր հերթական վիդեոն։ Այս վիդեոների շարունակական դուրս գալը հենց ձեր շնորհիվ է, քանի որ ես ստանում եմ ձեր կողմից համարժեք պատասխան իմ աշխատանքի դիմաց։ Մենք արդեն մոտ ենք 50 000 դիտմանը ալիքում ընդհանուր։ Եվ արդեն անցել ենք 150 հետևորդի սահմանը, սա ինձ մոտիվացնում է ավելի լավ աշխատելուն։ Իսկ այսօր մենք խոսելու ենք աչք ծակող աստղեր Հայաստանում և Հայաստանից դուրս խաղացող ֆուտբոլիստներ, ովքեր ապագայում կարող են հրավիրվել Հայաստանի հավաքական։ Դե ինչ, բաժանորդագրվեք ալիքին, դրեք լայքերը և եկեք սկսենք։ Առաջին հերթին ուզում եմ խոսել Նարեկ Հովհաննիսյանի մասին։ Նա խաղում է Երևանի ԲԿՄԱ-ում։ Ցույց է տալիս ֆանտաստիկ ֆուտբոլ։ Արդեն անցած մրցաշրջանից այս տղայի խաղը գերել էր շատ երկրպագուների աչքերը։ Նա այնպես է շրջանցում մրցակիցներին, կարծես նրանք իր դեմը չեն էլ կանգնած։ Տիրապետում է շատ լավ հեռվից հարվածների, ֆանտաստիկ արագություն և առաջատարի բնավորություն։ Այս պահի դրությամբ Նարեկը Հայաստանի լիգայի լավագույն եզրային հարձակվողներից մեկն է, հրավիրվում է Հայաստանի մինչև 21 տարեկանների հավաքական։ Նարեկը Հայաստանի հավաքականի ապագա խաղացող է, եթե այս տեմպերով շարունակի, արդեն այս մրցաշրջանից հետո նա կարող եք Նոայի կամ չգիտեմ Արարատ Արմենիայի կազմեր համալրել և ուժերը փորձել Եվրագավաթներում, կամ էլ նույնիսկ եվրոպական ակումբներ տեղափոխվել։ Հաջորդը ես կխոսեմ Արարատ Արմենիայի հարձակվող Արայիկ Էլոյանի մասին։ Այս մրցաշրջանում նա տեղափոխվեց Արարատ Արմենիա։ Նախկինում ԲԿՄԱ-ում էր խաղում և վատ արդյունքներ չէր ցուցադրում։ Բայց հիմա ես ավելի շատ եմ դիտում նրա խաղեր և հասկանում եմ, թե ինչպիսի խելք ունի այս խաղացողը։ Ֆանտաստիկ գոլային հոտառությունից բացի այս տղան նաև տիրապետում է ֆուտբոլային բարձր IQ-ի։ Նրա նման խաղացողները հավաքականի շատ են պետք, կենտրոնական հարձակվողներ։ Այս մրցաշրջանում նա արդեն երկու գոլ էր խփել, երկուսն էլ հաղթական են եղել է Արարատ Արմենիայի համար, հուսով ենք նրան նույնպես շուտով կտեսնենք Հայաստանի հավաքականում։ Հիմա հեռանանք Հայաստանից և կանգ առնենք Անգլիայում։ Սանդերլենդի մինչև 19 և մինչև 21 տարեկանների թիմում է հանդես գալիս հայկական արմատներով հարձակվող Ֆինն Գերագոսյանը։ Այս տղան ունի շատ բարձր հասակ։ Տիրապետում է ֆանտաստիկ գոլային հոտառության։ Խփում է գոլեր գլխով, աջ և ձախ ոտքերով, այսինքն կարողանում է գոլ խփել ամեն ոճի և ամեն տեսակի։ Այս տղան մեր հավաքականին պետք է օդի և ջրի պես։ Ուղղակի պետք է, որ նա մի քիչ էլ փորձ հավաքի և դուրս գա, չգիտեմ, գուցե Անգլիայի չեմպիոնշիպը ներկայացնող ինչ-որ թիմ, միջին տեղերի համար պայքարող ինչ-որ թիմ։ Բայց կարևորը խաղա պրոֆեսիոնալ ֆուտբոլում։ Նա համարվում է Սանդերլենդի ամենատաղանդավոր խաղացողներից մեկը, դա հերիք է մեզ։ Հուսով ենք նրան նույնպես կտեսնենք Հայաստան հավաքականում։ Ասեմ, որ այս տղան ընտրել է Հայաստանը և հանդես է եկել Հայաստանի մինչև 19 տարեկանների հավաքականում։ Այս պահին նա ընդամենը 17 տարեկան է։ Այսօրվա վիդեոն այսքան էր, համառոտ, բայց իմաստալից։ Բաժանորդագրվեք ալիքին, դրեք լայքերը և փորձենք հասնել 200 բաժանորդի, հաջողություն։